թաց Փետր Կասկյան ընդյան վերդարած Բաքու մենք բերում, ինչ որ ասին կար պտի նստուգ են, որ տեսնեն հլա, որին ինչքան մի տանը, 8 մետր ասում են Փետա հասնում, մենք էլ շատ խառնված ենք, ես դե տա հիվանդիսան եմ երկրորդ կարգի ինվալիդ եմ, թորս էլ հիվանդա, տղես ամենակ, ձիով թե ոնց կարանք կբերենք, դա արդեն աստու հետ կապված բան է, բոլորի գործը աչք կլի, նոր մեր գործը աչք կլի։ Թամարատատը ձմռան վարելափայտի պակասն այս տարի դեռ չի լրացրել։ Չգազաֆիկացված ակներում փայտ շատ են սպառում։ Այս տարվա սահմանափակումներից հետո էլ մտահոգված են, թե ինչպես և որտեղից են փայտ բերելու։ Ակների անտառապետ Ալբերտ Ծատինյանը պակաս մտահոգ չէ։ Թափուկ փայտի պաշար քիչ է, հիմնականում անտառի խորքերում ու դժվարամատչելի տարածքներում է մնացել։ Կտրելը իրանք չկա, թափուկը, թափուկն էլ դե այդ ասել իրանց այդ նոր բառը, քամատապները պետք է քամին պտի տապալի պաստորեն, որ ժողորդն էլ բերի։ Այդքան չկա, դե էլ եմ ասում, անտարի արդեն խորքերում ամնաց է, պետերը մնացել է խորքերում, անանցանելի տեղերում, դժվար տեղերում, ուսով կրում են ժողորդը, նոր բերում։ Ակներում գազատարի բացակայությունը խնդիր է արդեն երկար տարիներ, իսկ այն համայնքներում, որոնք գազաֆիկացված են, գազ սպառել ցանկացողների թիվն է մեծացել, նաև անտառից փայտ բերելու սահմանափակումներով պայմանավորված։ Այն մարդիկ, որոնք տարիներ շարունակ ջերուցման խնդիրը լուծել են փայտի օգնությամբ, այս տարի արդեն ձեռնամուխ են եղել բնակարանի գազաֆիկացման գործին։ Մենք անցած տարի ունեցել ենք 122 բաժանորդ, ով որ ցանկացել է գազ ունենա, այսօր արդեն այս պահին մենք ունենք 145 բաժանորդ, ունենք 45 բաժանորդ, այսինքն քաղաքացի, որոնք արդեն վճարել են այդ աշխատանքները կատարելու, և ունենք 92 հոգի, ովքեր որ այն փուլում են, որ նոր պետք է նախագծվի ու այդ աշխատանքները սկսվի։ Այսինքն մենք տեսնում ենք, որ 1/3-ով այս պահին դեռ ցրտերը չընկած, այսինքն ջերուսման սեզոնը դեռ չսկսված, մեր մոտ ավելացում կա։ Այլ կերպ ասած, ապօրինի ծառահատումների դեմ պայքարը նպաստել է գազ սպառողների թվի ավելացմանը։ Կարեն Փարեմուզյանի խոսքով, դիմում ներկայացրած անձանց մի մասի գազի ներտնային համակարգի մոնտաժման աշխատանքները կավարտվեն մինչև նոյեմբերի վերջ։ 10 օր առաջ մենք ընդունել ենք նոր գազաերակցող, որովհետև քանակը մոնտաժների ավելացել է ու դրա համար ստիպված ենք, այսինքն կողքից մարդ ընդունենք, որպեսզի այդ աշխատանքները մի քիչ արագացնենք։ Ամսական մենք կունենանք մոտավորապես 29 մոնտաժ մինիմում ամսվա ընթացքում։ Մերիկոլոյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։